Հանունով եւ որդվով եւ հոգու սրբով։ Ամեն։ Անիրավ տնտեսի կիրակին է այսօր։ Սիրելիներ, եթե հիշում եք, միշտ խոսում եմ սիրո մասին։ Այսօր էլ աստվածային սիրո դրսևորման այս շատ նուրբ իրականության մասին պիտի խոսենք, որ անիրավության մեջ եղողը, այսինքն սխալ օրինակի մեջ եղողը, կարող է, եթե ճշմարիտ աչքերով նայենք, կարող է լավ օրինակ դառնալ։ Այսինքն բացասական թվացող իրականության միջից մենք կարող ենք լավը քաղել, այդ հնարավորությունը ունենք լավը վերցնելու։ Ամեն ինչի մեջ պատը չպիտի տեսնենք, և պիտի մեզ դաստիարակենք, որ կարողանանք լավը տեսնենք։ Եվ ինչ էր ասում, ասում էր, մի մարդ կար, որ տնտես ուներ, այդ բառը միշտ բացատրում եմ, հիշում եք, տունը տեսնել, այսինքն ամբողջ կարողությունը վստահված էր այդ մարդուն, ամբողջ անցուդարձը այդ մարդու վրա էր, տան մեջ տեղ գտած բոլոր պրոցեսները կատարվում էին այդ մարդու գիտությամբ, այդ մարդու միջոցով։ Եվ ասում է, անբաստանություն եղավ քո անվանը, հաշիվդ բեր պիտի տնտեսությունը ստուգեմ, որովհետև այլևս տնտես լինել չես կարող, հարդախությունների մասն էր խոսում։ Եվ վերցրեց շփոթված այդ Մատյանը, որտեղ գրանցում էր բոլոր պարտապաններին, բոլորին կանչեց, ասեց, ինչքան է իր պարտքը, ձեր, ալյուր, ցորեն, եւ այդ պարտքերը բոլորը Մատյանի մեջ սկսեց կրճատել, ասեց, չգիտեմ ինչ պիտի անեմ, ինձ որ ազատեն իմ աշխատանքից։ Մտածում էր, հողի հետ աշխատել չեմ կարող, արդեն իսկ երկար ժամանակ չեմ աշխատում հողի հետ, հաց մուրալա մաչելու եմ, բալավ ինչ պիտի անեմ, ինձ վստահված տնտեսություն կա, այս տնտեսությունը օգտագործեմ որպես բարիք, որ կարողանամ այդ մարդկանց երես ունենամ, հա, մեր լեզվով ասած, երեսատեղ ունենամ այդ մարդկանց հետ հետո շփվելու։ Եվ վերցրեց ու այդ անիրավությունը արեց, ասում է, տան տերը գովեց այդ անիրավ տնտեսին, ասելով, շատ ճարպիկ ես, շատ, ես ինչ հնարամիտ ես, ոնց կտար հնարամտությունը, որ դու կարողանաս օգտագործել քո ձեռքի տակ ունեցածը ի բարօրություն քեզ։ Իրականում այս առակը շատ դժվար է մեկնելը, շատ դժվար է բացատրելը, շատերն են չարչարվում, տանջվում, որպեսզի կարողանան նա հասկանան, թե ինչ ան, ինչի ա մեր տերը պատմում, ես բացասական մարդու օրինակը ինչի ա բերում։ Հիշեցի մի գեղեցիկ պատմություն, որ մեր անապատական հայրերից, ուրեմն ասում է, վանահայրը վանականների հետ գալիս է քաղաք, արմավենիներից, ուրեմն զամբիոներ էին գործել, բերեցին, վաճառեցին, և փոքրիկ հացի չորս կտորներ առան իրենց կերակուր որպես, և վերադառնում էին դեպի վանք, և այդ վանքում իրենք գիտեին, որ գնացել են վանք, առանձնացել են աշխարից, որպեսզի իրենց բոլոր զգայարանները փակեն, իրենց զգայարանները չտեսնեն, չլսեն, չշոշափեն, և մեղքի օրինակը հեռու լինի իրանցից։ Եվ ճանապարհին, երբ որ գալիս են, մի կնոջ, թեթևաբարո կնոջ են հանդիպում, բոլոր վանականները գիտեին, որ չպիտի տեսնեն, ուղիղ պիտի չտեսնեն, պիտի իրենց աչքերը փակեն, որովհետև դա իրենց պիտի գայթակղեցներ, իրենց պիտի
սխալի սխալ մտքերի առիթ դառնար։ Իրենց երեսները ծածկեցին, բայց տեսնում էին, որ վանահայրը երեսը չի ծածկում։ Եվ ուշադիր նայում է կնոջը։ Երբ որ անցան, վանականները զարմանքով հարցրեցին, ասացին, հայրս, դու մեզ սովորացրել ես, որ մենք այս տեսակ իրավիճակներում մեր աչքերը փակենք, մեր զգահարանները փակենք, դու ինչու քո զգահարանները բաց պահեցիր։ Ինչն էր նպատակը, որ դու նայեցիր այդ կնոջը։ Ասեց, իմ սիրելի զավակներ, ես նախանձեցի այդ կնոջը։ Ասում են, ո՞նց նախանձեցիր։ Ասում են, ուշադիր տեսա, թե այդ կինը ինչքան ջանք ա թափում, ինչքան ժամանակ ա ծախսում առավոտյան, որ արթնանա, հարդարի իրեն, օծանելիքներ, չգիտես ինչ տարբեր բաներ, սենց երկար ժամանակ ա ծախսում ինքը, որպեսզի կարողանա իր աշխատանքի մեջ, իր գործի մեջ հրապուրիչ դառնա, իր հաճախորդների նկատմամբ մեծ հրապուրանքի առիթ դառնա։ Վանականները զարմացած ասում են, բայց դա ի՞նչ նախանձի առիթ տվեց քեզ։ Ասում է, ես այդ կնոջ չափ Աստծու առաջ պատրաստություն չեմ տեսնում, որ ես կարողանամ նույն կերպ գոհացնեմ Աստծուն, իմ աղոթները այդքան անկեղծ ու սրտառուչ լինեն, ամեն առավոտ կանգնեմ Աստծու առաջ, այդ նույն ժամանակը չեմ ծախսում ես, որ կանգնեմ հաճելի լինեմ Աստծուն։ Ես իրանից սովորեցի, որ ինքը իր հաճախորդներին գոհացնելու համար այդքան ջանք ա թափում, իսկ ես իմ տիրոջը գոհացնելու համար այդքան ջանք չեմ թափում։ Ուրեմն, սիրելիներ, թող ոչ մեկիդ մոտ հարց չառաջանա, բա ինչի անիրավ տնտեսի առակը մեր Տերը պատմեց որպես ուղեցույց, որովհետև ասեց, այս աշխարի որդիները հնարամիտ են, իսկ լույսի որդիները այդ հնարամիտությունը չունեն։ Եվ մենք այսօր լույսի որդիներ լինելու կանչ ենք ունեցել մեր սրտի մեջ, Աստված կանչել ա մեզ որդի լույսիներ լինելու, և ճարպկություն է սովորացնում մեզ, իսկ այդ ճարպկությունը ինչի մեջ ա։ Մենք պահքի օրերը, որ սկսեցինք, պայմանավորվեցինք, որ պիտի սկսենք, ուրեմն ողորմություն, աղոթ և ծոմ, հիշում եք, ողորմություն անել, ողորմություն անել, ողորմություն անելու շատ վտանգավոր թերացում ունենք մենք։ Դե մենք ծերը ծերին զորով ենք հասցնում, Տեր հաջան, մենք էլ ոնց օգնենք ուրիշին։ Այդպես չի, այդպես չի։ Պետքա կարողանանք հասնենք, պետքա կարողանանք ձեռք մեկնել, պետքա կարողանանք մանավանդ այս օրերին շահել, շահեցնել։ Ասում է, չեք կարող երկու տիրոջ միաժամանակ ծառայել, մամոնային, որը փողն է խորհրդանշում, և Աստծուն, չեք կարող միաժամանակ երկուսին էլ ծառայել։ Մամոնային պետք է ծառայեցնեք։ Այդ ողորմություն անելու ամբողջ նպատակը ո՞րն է, որ այս փոքր քիչը, որ ինձ տրված է, եթե ես սրա մեջ հավատարիմ չեղա, ինձ շատ քիչ վիճակ ա տրված, որ ես սրա մեջ հավատարմություն ցուցաբերեմ Աստծուն։ Գիտեք, այնքան պարզ ա այս ամեն ինչը, ուզում եմ մի քիչ ավելի պարզ բարերով ասեմ, որ լավ հասկանաք։ Մեր հայրերից մեկը գիտեք ինչ ասում, ասում ա, լավ, ուշադիր քննիր, տես, եթե հանկարծ գործերդ դատարան ընկավ կամ տահկը ընկավ, այսօր գիտեմ, այդ տոկոսով բան փողեր մողեր չէ, վարկեր եւ այլ եւ այլ ճռացողներ կան, այո, կան,
Եթե հանկարծ մի օր ուշացնեք, ի՞նչ է լինում, դուժու տոգանքներ, չգիտես ինչեր, հարկային է, մանավանդ հարկային, ոյ, հանկարծ բիզնեսիդ մեջ, հանկարծ մի հատ, փոքրիկ թերացում եղավ, անմիջապես, ինչքան գումար դրեցին, անմիջապես սուս արած, վախեցած, տանում ենք, վճարում ենք, այդպես է, թե այդպես չի։ Ինչպես ասում է Լևոն Պապիկը, մեղն ասաց, այդպես է։ Հիմա ինչ է ասում մեր Սուրբ Հայրերից մեկը, ասում է ժողովուրդ ջան, երբ որ մեր մահվան ժամանակը եկավ, մենք այդ ինչ որ ունենք, չունենք, ուզենք, չուզենք, թե ոնց, թե ինչ, միանգամից պիտի բոլորը տանք, բոլորը պիտի տանք, ամեն ինչ մեր ձեռքից պիտի վերցվի։ Աստված մեզ ինչ է խնդրում, ասում է, մինչև այդ վերջին օրը գալը, որ պետք է ձեռքդ վերցվի, որը որ քունը չի, դրանից կամած, կամած բաժանվի։ Այդ հարկայինի բանի նման խիստ չի դնում, այս ամեն ամիս, սենց կանես, սենց, ասում է, սիրով հասկանալով, որ այդ մամոնային դու միջոց ես դարձնում մարդու հետ հարաբերությունը ճիշտ վիճակի բերելու։ Ժողովուրդ ջան, ամբողջ խնդիրը մարդ-մարդ հարաբերությունն է, սերը, երբ որ բացակայում է, մարդ-մարդ հարաբերությունից, գտությունն է բացակայում։ Այդ նույն Սուրբ Հայրը գիտեք ինչ ասեց, ասեց ձեր քաղաքի մուրացկանները, գիտեք ինչի են շատ հնարամիտ դառնում, հնարամիտ մուրացկաններ, այս հացի փոխտու ասելով մոտենում են, չեք արձագանքում, մի ուրիշ բան ասելով մոտենում են, էլի չեք արձագանքում, իրանք անթատ մտածում են, անթատ, ուզում են, որ նոր բան ասեն, որ ձեր խղճի վրա կարողանան ազդեն, մի հատ սուրճ եմ ուզում խմել, մի հատ սուրճի փող կտաս, 50 դրամ կտաս, կամ 100 դրամ կտաս, ասում է, գիտեք խի են այդքան հնարամիտ դառնում, տարբեր իրավիճակների մեջ, տարբեր ձևով ձեզանից գումար խնդրելու հնարամտությունը իրանց մեջ, գիտեք ինչի է այդպես բարձր վիճակում, որտեղ դուք եք խստասիրտ դարձել, գթությունը վերացել է ձեր միջից, գթությանը տեղ տվող չկա։ Ժողովուրդ ջան, այսօր ես այս մարգարեն շատ ծանր խոսքեր ասեց, այդ խոսքերը պիտի նորից ընթերցեմ ձեզ։ Եվ ես այս մարգարեության վերջին խոսքը հետևյալն էր. Ամբարիշների համար խաղաղություն չկա, ասում է Տերը. Ամբարշտությունը մենք կենցաղի մեջ օգտագործում ենք ես բարիշել, այսինքն այն մարդիկ, ովքեր ամբարշտության մեջ են, խրողության մեջ են, Աստծու հետ խրողության մեջ են, եվ այդ տեսակ մարդիկ խաղաղություն չեն կարող ունենալ։ Մենք անդադար խոսում ենք ձեզ, Աստծո այդ հարաբերությունները նորոգելու մասին, Աստծո այդ հարաբերությունները թարմացնելու մասին, Աստծո այդ հարաբերությունները վերականգնելու մասին, Աստծո այդ հարաբերությունները վերականգնելու ճանապարհը Աստված ինքն է դրել, որ քո դիմացի մարդն է, քո դիմացի մարդու հետ ունեցած հարաբերություններով է, որ պայմանավորված է իմ ու քո հարաբերությունը։ Եթե դու իմ ստեղծած մյուս մարդու նկատմամբ գտություն չունես, գտասրտություն չունես, իմ նկատմամբ հարաբերություն չունես, այլ կերպ, այլ խոսքով ասած, եթե մարդ-մարդ հարաբերությունը հորիզոնական հարաբերություն է, մարդ-աստված հարաբերությունը ուղղահայաց հարաբերություն է, Աստված մեզ հստակ է ասում, եթե հորիզոնական հարաբերության մեջ դու ձախողում ես, ուղղահայաց հարաբերություն չունես։
Էստեղից է գալիս գթությունը, էստեղից է գալիս մեկս մյուսի ձեռք բռնելը, էստեղից է գալիս մեկս մյուսի սիրելը, էստեղից է որ միշտ հորդորում ենք, եթե այս վիճակը, այս անբարշտության վիճակը շարունակվի, այս կեղծ խաղաղության խաշմերուկը շարունակվի, կորցնելու ենք ամեն ինչ։ Ստեղից է գալիս, որ խոսում ենք սրա մասին։ Ստեղից է, որ գալիս ենք ասելու, որ այդ հորիզոնական հարաբերությունը, այսօր Եսայի մարգարեից հետո ընթերցեցինք եփեսացիներին ուղված նամակը, որտեղ ինչ էր ասում Պողոս Առաքյալը. Այս բանն եմ ասում եւ վկայում տիրոջով, դուք այլևս չընթանաք այնպես, ինչպես որ այլ հեթանոսներ են ընթանում իրենց մտքի ունայնությամբ, նրանց մտքերը մթագնաց են եւ իրենք օտարացած են Աստծո կյանքից իրենց մեջ եղած տգիտության պատճառով, որը իրենց սրտի կուրության հետևանքն է։ Ժողովուրդ ջան, սիրելի հավատացած զավակներ, ես այսօր մեր ժողովրդի մեջ այս կուրությունը տեսնում եմ։ Երբ որ մարդ-մարդ հարաբերությունը խաթարված է, ես կուրություն եմ տեսնում, որ մարդը չի արժևորում, ուրեմն մարդ Աստված հարաբերությունը, ինքը Աստծո այդ խնդիր ուրեմն չի ուզում ունենա, Աստուն մերժել է։ Սա անհավատության դրսևորման ամենասարսափելի վիճակն է, եւ այդ վիճակում եղող մարդիկ, ազգերը, ժողովուրդները խաղաղություն չեն կարող ունենալ, որովհետեւ անբարոշտության մեջ են հայտնվում։ Տեսեք ինչ է ասում Առաքյալը. նրանք իրենց հույսը կտրեցին եւ ագահությամբ անznատուր եղան անառակության եւ ամեն տեսակ պիղծ գործերի։ Սարսափելու ագահության ոգի կա մեր մեջ։ Ում ուզում ես տար դիր իշխանության գլուխ, միանգամից մարդկանց է բերում հավաքում շուրջը, այդ կերաման ասածը, ովքեր գալիս են, մտնում են այդ կերամանից, սկսում են կերակրվել, անմիջապես ագահությամբ բռնկված մոռանում են մնացած բոլորին, թքածում են բոլորի վրա։ Սա միայն հայերին չի, որ հատուկ, ասա մարդուն է հատուկ, բոլոր մարդիկ այդպես են։ Աստծուց երկյուղ չունեցավ մարդը, որ ինքը Աստծո առաջ պատասխան պիտի տա, ուղիղ գծով վարվելու, այնպես ինչպես որ գրված է այս խոսքեր։ Մտքի կուրություն եւ ունայնության գործեր եւ սխալ ընթացք, որ Աստված մերժությունն է։ Բայց դուք այդպես չսովորեցիք Քրիստոսին, թե պետք եւ լսել եք նրա մասին եւ սովորել նրանից, թե Հիսուսի մեջ է ճշմարտությունը։ Հեռու վանեցեք ձեզնից հին մարդուն իր նախկին կենցաղով, այն, որ ապականված է խաբեպատիր ցանկություններով։ Նորոգվեցեք ձեր մտքով եւ հոգով ու հագեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստծու արդարությամբ եւ ճշմարիտ սրբությամբ։ Ժողովուրդ ջան, ապաշխարությունը, որի մասին խոսում ենք, ու մենք հիմա եկեղեցին ապաշխարության շրջանի մեջ ա, մեծ պահքի ապաշխարության, այս մեծ իրողության մեջ մենք անդադար խոսում ենք նորոգվելու մասին։ Հին մարդը, որ մեր մեջ ապրում ա, իր հին մտածելակերպով, իր հին պատկերացումներով պիտի դեն նետենք, նոր մարդ պիտի հագնենք մեր վրա, որը նորոգված ա Աստծո ճշմարիտ խոսքով եւ սրտի ցանկություն ունի Աստծո ասածները պահելու, Աստծո ճշմարտությունները պահելու։ Սա է մեր անելիքը։ Եվ այս ապաշխարության ամբողջ շրջանը մեզ հուշում է հետևյալը, որ պետք է նորոգվենք։ Նորոգվենք, հին մտածելակերպը թողնենք մի կողմ, մեր հին պատկերացումները, ինչ որ ունեինք, թողնենք մի կողմ, և նորից ու նորից անդադար, անձանձիր պիտի ասեմ, սիրելիներ, այսօր մեզ պակասում է հայասիրությունը, որը հիմքն է մարդասիրության,
Հայը հային պիտի սիրի։ Եթե մենք մեկս մյուսին չսիրեցինք, այս ամբարտավան պահվածքից դուրս չեկան, այս ամբարշտությունից դուրս չեկանք, խաղաղություն չենք կարողանալու վայելել։ Ղազարոսի առակը պատմեց, այսօր նաև մեր Տերը, աղքատ Ղազարոսի և մեծահարուստի, ի՞նչ ես առակի հիմքում, իմիջայլոց Ղազարոս անունը Եղիազար անվան կրճատ վիճակն է, իսկ Եղիազար նշանակում է Աստվածի մապավենն է, հույսս Աստծո վրա եմ դրել։ Ուրեմն մեծահարուստը այդ ժամանակ հարուստները գիտեք, որ ուտում էին վերջում այդ սեղանը, որ ճող ամեն ինչ շատ գեղեցիկ կերակուրներ, համադամ կերակուրներ, բեհեզ էր հակել, դա նշանակում է ինքը այդ հասարակության մեջ շատ երևելի մեկն էր, եւ որ հաց էին ուտում, վերջացնում էին, իրենց ձեռքերը հացի կտորներով էին մաքրում։ Այսօր մեր մոտ էլ լավաշով տենց վիճակ կա։ Եվ հետո այդ հացից, որ տենց մաքրել էր ձեռները ուտելուց հետո, այդ փշրանքներն էր, որ դուրս էին բերում, իրան տնից դուրս, և այդ փշրանքներով էր կերակրվում Ղազարոսը։ Ասում է, Ղազարոսի վիճակը այնպիսին էր, որ նույնիսկ շները բանը գալիս էին, լիզում էին վերքերը, անկյալ վիճակում էր, շատ ծանր վիճակում էր։ Մահանում են այդ մեծահարուստն էլ, այդ Ղազարոսն էլ, և այդ մեծահարուստը տեսնում է, որ Ղազարոսը Աբրահամի, այսինքն արդարների, արդարի, հավատքի հոր, գրկում նստած, շատ լավ վիճակում է, իսկ ինքը դժողքի մեջ, կրակների մեջ, լեզուն վարվում, ասմա Աբրահամի խնդրում, ասմա խնդրում եմ Ղազարոսին, ասա, որ մատը թրչի գոնե մի քիչ սառը ջուր բերի, պապակից մեռնում եմ, ծարավից մեռնում եմ։ Ասես, դու քո վայելքները այդ կյանքում վայելում էիր, իսկ Ղազարոսը տանջանքներ էր կրում այդտեղ, հիմա ինքը այս վիճակում է, այս բարության վիճակում է, այս ուրախությունն է հիմա ինքը ճաշակում, իսկ դու դառնություն։ Ո՞րն էր այդ մեծահարուստի մեղքը, ժողովուրդ ջան, թող մարդկանց մոտ տպավորություն չստեղծի, որ քրիստոնեությունը քարոզում աղքատություն, աղքատ լինել, որ եթե աղքատ եղար, ուրեմն ոչ, այդպես չի, բայց մեծահարուստի սխալի հիմքում ընկած է հետևյալը, որ դիմացիդ մարդուն չես նկատում, այդ որ ասում եմ մարդ-մարդ հարաբերությունը ծախողված է։ Մեր ժողովուրդը այս հիվանդությունով բռնկված է։ Եկեք գնանք բոլոր գյուղերը, բոլոր սեփական տները, եթե հնարավորությունը ստեղծվում է առաջին իսկ հնարավորության պայմաններում, միանգամից պարիսպներ են կառուցում բոլորը։ Սա ինչ է նշանակում, հոգեբանորեն նշանակում է, որ ես չեմ ուզում որևէ մեկի հետ առնչվեմ, սա իմ ամրոցն է, սա իմ տունն է, ոչ մեկ պետք չտեսնի ինձ, ես պիտի մեկուսանամ բոլորից։ Սա պահվածք է, որ դիմացի մարդու կյանքը ինձ չի հետ արգրում, բայց մեր մեջ շատ մարդիկ էլ կան, ովքեր, որ ասում են, ես չեմ կարա երջանիկ ապրեմ, եթե ես զգում եմ, որ իմ հարևանը, այդ պահին, որ մենք նստած տանը հաց ենք ուտում, իմ հարևանը տանը ուտելու բան չունի, ես չեմ կարում սեղանի շուրջը հանգիստ նստեմ, հացս ուտեմ, այդ տեսակ մարդիկ էլ կան։ Հիմա մեր Տերը սրա մասին է խոսում, ասում է, եթե դու այդքան տենց ուրախություններ, վայելքներ, ճոխություններ ունես այս կյանքում և մենակ այդ ամեն ինչը վայելում ես և չես նկատում մարդկանց, գտություն չկա մեջը, դու նշանակում այդ վայելքը դու ուզում ես այս աշխարում վերջացնես ու պրծնես, սրանից հետո, այս աշխարից հետո քեզ լավ բան չի սպասվելու։ Սիրելիներ, ուզում եմ, որ մենք մտորենք այս մասին շատ լուրջ, ամեն մեկս քննենք ինքներս մեզ, տեսնենք, ես արդյոք այդ նորոգությունը ապրում եմ, ես արդյոք այս պահի ընթացքում այսքան խոսքեր եմ լսում, այս խոսքերը կյանք դարձնելու իրականություն կա իմ սրտի մեջ, թե ոչ, ես գթություն ունեմ իմ դիմացի մարդուն, նկատում եմ, թե չեմ նկատում, ձեռք կարողացա մեկնեմ դիմացին,
օգտակարություն կարողացա բերեմ դիմացինին, իմ ժամանակից կարողացա զոհաբերեմ այդ մարդուն օգնելու, օգնություն բերելու, թե չկարողացա, թե արհամարեցի։ Սա է ապաշխարությունը, որ մենք նորոգվենք, մեր միտքը նորոգվի, որ ուրիշ կերպ վերաբերվենք։ Դրա համար այսօր Պողոս Առաքյալն ասեց, վեր կաց դու, որ նստած ես մեռելների մեջ, եւ Քրիստոս կլուսավորի քեզ։ Ամեն մեկս մեզ ասենք, վեր կաց քո հին մարդու, հին պատկերացումների տիղմից, վեր կաց, ոտքի կաննիր, նորոգիր միտքդ, նոր ձևով, նոր աչքերով նայիր այս աշխարհին, այս կյանքին։ Հասկացի, որ ժամանակավոր է բոլոր հաջողություններդ, եւ այդ ժամանակավորության մեջ քեզ չպատկանող փողը, քեզ չպատկանող փողը կիսվիր դիմացինի հետ, գթություն ունես իր սրտի մեջ։ Քեզ չպատկանող որևէ բան, որ այս աշխարհում ունենք, որևէ բան մեզ չի պատկանում, մի թող, որ ստիպողաբար խլենք ո ձեռքից։ Ինչքան եք տեսել տենց բան, որ գնում ենք մեկի մոտ, տեսնում ենք սենց ինչ-որ շատ լավ վիճակում է բան, այդքան է փող ծախսեց, ինչ կարեցան փրկել է, ոչ մի բան չկարողացան անել, ու տենց այդքան հիմա ես ունեցվածքը թողեց գնաց, ինչ պիտի լինի։ Ժողովուրդ ջան, ճանաչենք ժամանակավորը և անժամանակը։ Ժամանակավորը այս աշխարհի վրա է, անժամանակը երկնքում, Աստծո մեջ։ Եվ ովքեր որ այս կյանքից սկսած են սկսում Աստծուն ճանաչելու իրենց ընթացքը, պիտի հաջողեն։ Եվ ես մաղթում եմ, որ լույսի որդիները այս հնարամտությունը ունենան իրենց չպատկանող ժամանակավոր իրողությունից հրաժարվել կարողանան, շահելու համար անանցը եւ արժեքը։ Պայմանավորվեցինք, հաստատ, շատ լավ, թող Աստված իր խաչի զորությամբ պահպանի ամենքիս, ամեն։